Այս ծրագրով եթե մենք մի օր անենք ռեժիմափոխություն, ազգին միացում համախմբում ծրագրով, դիք մի քանի տարբեր արժանապատիվ հարցեր լուծե, հասկնաք, շատ արժեքավոր ծրագիր է։ Առաջի հերթին, եթե մենք այս ծրագրով անենք ռեժիմափոխություն, սաղ աշխարհի դեմ մենք ցույց կտանք, որ մենք արժանապատիվ ժողովուրդ ենք։ Ոչ թե ասենք կողքից կան ստեղ ռեժիմափոխություն անեն ու հետո իրանց մարի անետ կինտանեն, հասկնաք, այլ մենք օրերեցինք, արդեն մենք ցույց կտանք, որ մենք արժանապատիվ ժողովուրդ ենք, մենք մեր ձեռով ընտրենք կտնենք մեզի կառավարություն։ Դիք մեկ։ Երկրորդ հերթին է, ասենք խոսքի բանը, նոր-նոր ծրագրեր մենք, նոր-նոր օրենքներ կստիպենք կառավարության օրը, առաջի հերթին են ամենակարևոր օրենքները, ոստիկանությունը, ուժայինները ենթարկվին ժողովրդի հրամանին, ոչ թե կառավարության, որ պետք է մի ժողովրդի հրաման տա, էս ձևի երեք, ելե կամ էս չինովնիկին, են չինովնիկին ձերբակալեք, ենթարկվին ժողովրդի հրամանին, հասկնաք, ու մնացած մանրամասնությունները մտեք բանը, սիրքի մեջը, երկար տեսանյութերի մեջը մանրամաս ավելի բացատրությունները լսեք ու տեսնեք ինչքան արժանապատիվ ծրագիր է այս ծրագիրը։ Ու ասենք մնացած մյուս ալիքներից էլ որ պետք եղավ, ասենք խոսքի, մտնեք YouTube, այս Ալեքս Ազատ Ալեքս ալիքը, այդտեղից կաշեք, դիտեք ամեն ինչը։